Պարոն Ավինյան, երկու հարցում եմ, երկուսն էլ ձեզ ուղղված։ Ուրեմն մարտի 28-ին, սույն թվականի մարտի 28-ին հարցում եմ արել, տեղեկատվություն ստանալու համար, դեռ մինչև այսօր չի եկել պատասխանը։ Հավանաբար սպասում եք 21 օրը լրանա, դուք չէ՞ էլի աշխատակազմի նկատմամբ, եմ նոր ուղարկեմ։ Այնինչ կարելի էր այդ հարցին մեկ շաբաթում պատասխանել, որովհետև հարցմանս բնույթը, հիմա ասեմ երկու բառով, խոսքը վերաբերվում է Գալիլի Նժդե 56 աշենքին, դա հայտնի կանվորնու հանրակացարանն է։ Հարցում է արել և հարցումով ուզում է իմանալ այդ շենքին կարգավիճակի մասին, ուրեմն շենքին 17 թվականի տրվել է, 17 թվականի կարծեմ հունիսին, 4-րդ կարգից տրվել է 3-րդ կարգ, ու այդ տարի փետրվարին տրվել է 4-րդ կարգ, հետո ամառը տրվել է, իջացվել է 3-րդ կարգադարել։ Ես ուզում եմ իմանալ, ինչքան ժամանակով ապրվել այդ 4-րդ կարգը, 3-րդ կարգը կներեք, եւ այդ ժամկետը լրանալուց հետո ինչ որ բան ձեռնարկվել է, թե չէ, որ նորից կարգը նայվի կամ բնակիչների բնակարանի հարցը լուծվի։ Հիմա այդ բնակարան, այդ տարածքի, այդ շենքի բնակիչները, այնտեղ 8-ականի շենք է, մոտավորապես 200 տնտեսություն կա, մոտավորապես 600 հոգի եւ այլ շենքում մարդ է ապրում։ Շենքը գտնվում է շատ աղետալի վիճակում, 4-րդ կարգին, 3-րդ կարգ, այսինքն այդ կարգի վատ վիճակում է գտնվում այդ շենքը, այսինքն շենքի որ հարկում էր, որ գտնվում ես, դրսի մեքենաների ընթացքը զգում ես, շենքը դղրդում է։ Չեմ չեմ ասում այդ սանիտարական վիճակը, որի ճահավոր է, այդ զուգարանները, ընդհանուր զուգարանը շատ անտանելի վիճակ է այդ զուգարանը, բնակարանների վիճակը 15 քառակուսի տան մեջ և քնում են այդ մարդիկ, ննջացենյակա և խոհանոցնա, ու այդ տան մեջ 15 քառակուսի մեջ տեղավորվում են 6-7 հոգի մարդ, այնտեղ ընտանիք կա, որ ճանարմալ է ասել, բայց տատուտոր իրացոց են քնում։ Ու այդ շենքի հարցը առ այսօր չի լուծվել, իդեպ դուք այդ շենք գնացել եք, այցելել եք 22 թվականի հոկտեմբերին, շենք չեք բարձացել, բնակարաններում չեք եղել, երևի չեք տեսել, բայց խոսք եք դրել, որ այդ շենքի հարցը կլուծեք, ասել եք 3-րդ կարգ, 4-րդ կարգ այդ շենքերի հարցը լուծելու ենք, բնակարաններով ապահովելու ենք։ Հիմա ես նաև իրանցից ունեմ, ուրեմն, ստորագրահավաք, այդտեղ 100 ստորագրություն կա, 100 տնտեսության, էլի, ոչ թե 100 հոգու ուղակի, այս մարդիկ խնդրում է, որ իրանց բնակարանային հարցը լուծվի, իրանց նորմալ մարդկային պայմաններով բնակարաններ տրվի, այդ բնակարաններում հնարավոր չի ապրել, այնտեղ լինում ես, նեղվում ես, շատ ահավոր է տեղի վիճակը։ Սա առաջի հարցը, այսինքն ինչ է պատրաստվում պարվի այս շենքի հետ, առաջիկա ժամանակներում պատասխանում եք այս շենքի ժողովրդին բնակարանի հարցը լուծել։ Երկրորդ հարցն էլ հնչեցրեք, պարոն Դանելը։ Լավ, երկրորդ հարցը վերաբերվում է Կոմիտաս 53 հարցերում գործող շուկայի, Կոմիտասի շուկային, ուրեմն շուկայում մենք ընդդեմից ենում ենք ստորագրություններ, որով մարդիկ դիմել են մեզ, 150 և ավելի ստորագրություններ ունենք, ուրեմն այդ մարդկանց այս տարի գնացած են։ Կներեք, շարունակեք, պարոն Դանելը։ Ուրեմն այդ մարդկանց մոտավորապես այս տարի ձմեռը, փետրվարին, հիմա փոքր ժամկետ չասեմ, գնացել ասել են, որ դուք դուրս եք գալու այդ տարածքից, այդ չգիտեմ, այդ փակշուկայի տեղը ինչ են ուզում կառուցեն կամ ուզում են վերանորոգեն, այդ մարդկանց ասել են պետքա դուրս գաք, ու այդ ժամկետը տրված է եղել մինչև ապրիլի 15-ը, բայց այսօր իմացա, որ այդ ժամկետը երկարացվել է մինչև մայիսի 30-ը, այնինչ իրանց պայմանագրերով իրանց ժամանակը լրանում է հունիսի 30-ին։ Հիմա հարցս ինչումն է, այդ մարդիկ նախ ընտրել է, որ իրանց ողջամիտ ժամանակ տան, առնվազն իրանց պայմանագրով լրանալու այդ ժամկետը, ու առավելագույնն էլ 1-2 ամիս ավել, որպես իրանք կարողանան իրանց այդ ապրանքը իրացնեն, որտեղ ընդ փչացող ապրանքներ կա և շատ մեծ գումարների ապրանքներ կա, ու նոր կարողանան իրանք տեղափոխվել։ Արդյոք հնարավոր չէ այդ մարդկանց ընդառաջել մինչև հունիսի 30-ը պայմանագրի, եթե հնարավոր է 1-2 ամիս ավել, որպես այդ մարդիկ կարողանան և իրանց ապրանքը իրացնեն և իրենց համար հարմար տեղ գտնեն տեղափոխվելու համար, որովհետև
ձեր առաջարկած տարբերակներով մենք հարցում ենք արել, պատասխանել եք, որ ես ինչ տարածներում տեղ կա առևտուր անելու համար, բայց ոչ բոլորին է հարմար լինելու այդ տարածներում առևտուր անել, որովհետև փակ շուկան, կոմիտասի շուկան, փակ տարածք է, իսկ ձեր առաջարկած տարբերակներում բացյոթյա տարածներ են, եւ ամեն մեկը չի, որ այդ աշխատողներից այդ 150-150 քանի հոգի են, կգնան այդ տարածներում կաշխատեն։ Խնդրանքը այդ մարդկանց եւ իմ ասելիքն այն է, որ այդ մարդկանց ժամանակ տաք, եթե կարողացել եք ապրիլի 15-ից մինչև մայիսի 30-ը ժամանակ տեղափոխել, ևս 2 ամիս ավել ժամանակ տաք, որպեսզի այդ մարդիկ իրենց այդ հարցը լուծեն և իրացում անեն և կարողանան այդ ընթացքում տեղ ճարել տեղափոխվեն։ Շնորհակալություն պարոն Դանելյան, վարչական շրջանի ղեկավարը հանդիպել է շուկայում առևտուր իրականացնող քաղաքացիների հետ եւ մասնավորապես պայմանավորվածություն է ձեռք բերել եւ իրենց հետ եւ շուկայի տերերի հետ եւ որքան գիտեմ պլանավորվում է նաեւ եւս մի հանդիպում վաղը Պանգելեմել 2-ից Խնդրում եմ, ավելի 2 օրից դարձյալ հանդիպելու ենք ինչպես շուկայի ղեկավարության, այնպես էլ տնտեսվար սուբյեկտների հետ շուկայում գործող մինչև մայիսի 30-ը դա արդեն փաստ է, մենք կարողացել ենք երկարաձգել, հետագան երկարաձգելու հետ կապված ինձ թվում է լրացուցիչ բարակցությունների կարիք կա, որը որը պարոն Գեղամյան, ճիշտ է, անընդհատ երկարաձգելով խնդիրը չի լուծվի, պետք է լուծում առաջարկել եւ իրատեսական այն հնարավոր տարբերակներից լուծումները, որպեսզի մարդիկ կարողանան հասկանալ, այսինքն անընդհատ խնդրեմայի հետաձգելով դրանից լուծումը չենք ստանա։ Պարոն Ավինյան, վարչական ճանաչման ղեկավարի կողմից նաև տարածքներ են դիտարկվում, մենք մի քանի տեղ հանդիպել ենք, մի քանի։ Դե մինչև մայիսի 30-ը, այսօր ապրիլի 16-ն է, շատ ժամանակ կա։ Վերջնական հասկացեք տարածքները որն է, այդ մարդկանց ասեք, որ այս տարածքներում հնարավորությունը կա այսինչ ժամկետով իրականացնելու առևտուր եւ ստայդմել, որ եւ մարդկանց հարցը կարողանանք լուծել եւ կոպիտ ասած մյուս սեփականատիրոջ շահերն էլ անընդհատ այնտենց շատ չխախտենք։ Խնդիր չկա, ձեզ ընթացքի մասին տեղեկացնենք ոնց։ Պարոն Դանելյան, ինչ վերաբերում է 4 կարգի վթարային շենքերին, ուրեմն տեղեկացնել, որ մենք բարեհաջող իրականացրել ենք Արցախի Նրբանցկի շենքերի բնակարանների լուծման հարցը եւ փաստացի այդտեղ արդեն գրեթե 60 ընտանիք, եթե չեմ սխալվում, պարոն Խաչատրյանը 57 ընտանիք։ 57 ընտանիք արդեն ստացել է կամ բնակարանի գնման վկայականներ կամ նոր բնակարաններ եւ այդտեղ արդեն մենք պլանավորում ենք իրականացնել քանդման աշխատանքներ այդ շենքերի։ Արզումանյան 10 եւ 17 շենքերի հետ կապված Արմեն Հարությունյանը արձակուրդ Ուրա Արմեն Հարություն գործողմանա